Արիոր եթերում Մուամբել ռադվական թողարկումն է ձեզ համար աշխատում Էդգար Բարսեղյանը։ Այսօր երեկոյան ժամը 9-ից կրկին փակվելու են Թբիլիսի, Ռուսթավի, Քութայիսի և Բաթումի քաղաքները։ Միջքաղաքային փաստացի ասցեին վերադառնալու հնարավորություն քաղաքացիները կունենան մինչև ժամը 21:00-ին։ Կրկին արգելված է գերեզմանատների այցելությունը։ Բոլոր գերեզմանատների մուտքերը վերահսկում են Պարեկային ոստիկանության աշխատակիցները։ Սահմանափակումների մեղմացման շրջանակներում դեռևս անհայտ է, թե երբ կվերսկսի իր աշխատանքը հասարակական տրանսպորտը։ Վարշավայի խորհրդականի հայտարարությամբ այդ հարցը կորոշվի համավարակային իրավիճակից ելնելով։ Բացի այդ, ինչպես նշել է Իրակլի Չիկովանին, իրավիճակի վատթարացման դեպքում չի բացառվում, որ անվտանգության նորմերը կրկին խստացվեն։ Կառավարությունը մեկ անգամ եւս կոչի անում բնակչությանը մնալ տներում եւ առավելագույնս ծեռնպահ մնալ հանրային տարածքներ այցելելուց։ Այսօրվանից բնագավառային նախարարությունները օգնություն ստանալու վերաբերյալ քաղաքացիներին կտրամադրեն համապատասխան լրատվություն։ Այս գործընթացը կլինի շարունակական, իսկ անմիջական օգնությունը հնարավոր կլինի ստանալ մայիս ամսից։ Վրաստանի վարչապետի խորհրդականի հայտարարությամբ կառավարության կողմից մշակված հակաճգնաժամային ծրագիրը, որը հաշվառված է սոցիալական և տնտեսական ուղղությունների վրա, շատ լայնամասշտաբ է։ Իրակլի Չիկովանին պատասխանել է նաև օպոնենտների քննադատություններին և նշել, որ ընդդիմադիր կուսակցությունները փորձում են խառնաշփոթություն ստեղծել, քանզի արտակարգ բյուջեի ներկայացման ժամկետը մայիս ամիսն է։ Եթե կատարենք բոլոր պայմանները, որոնց մասին մենք երկար ժամանակ խոսում ենք, ապա մեծ հավանականությամբ այս երկու շաբաթվա ընթացքում չենք ունենա այսպես կոչված սատկային աճ։ Այս մասին հայտարարել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավար Ամիրան Գամխրելիձեն։ Դրա հետ մեկտեղ, ինչպես հայտարարել է Գամխրելիձեն, եթե օրվա մեջ Վրաստանում գրանցվի կորոնավիրուսով վարակման 60 դեպք, ապա երկրի առողջապահության համակարգը պատրաստ է կառավարել այդ իրավիճակը։ Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 14 նոր դեպք, այս մասին տեղեկությունը քիչ առաջ թարմացվել է Վրաստանի կառավարության կողմից ստեղծված հատուկ կայքում։ Համապատասխանաբար, այս պահի դրությամբ Վրաստանում գրանցված է 511 վարակման փաստ, այստեղից 156 մարդ առողջացել է։ Կորոնավիրուսի հետևանքով մահացել է 6 քաղաքացի։ Կարանտինի ռեժիմում գտնվում է 5107, իսկ ստացիոնար դիտարկման տակ 534 մարդ։ Թբիլիսի քաղաքապետարանը ծրագրում է ներմուծել հեծանիվներ, այդ թվում փոքր երեխաներ տեղափոխելու հարմարանքով 3 անիվանոց հեծանիվներ։ Այս մասին մայրաքաղաքի քաղաքապետ Կախա Կալաձեն հայտարարել է Facebook միացման ժամանակ։ Քաղաքապետի խոսքով հեծանիվների ներկրումը ծրագրվում է մոտակա ամիսներին։ Կախա Կալաձեի հայտարարությամբ հեծանիվից օգտվելու արժեքը հնարավոր կլինի վճարել մետրովանով։ Թբիլիսի քաղաքապետը այսօր էլեկտրոսկուտերով շրջել է Կոստավայի փողոտայում։ Կախա Կալաձեն Facebook միացման ժամանակ սկուտերներ վարձով տրվող ընկերության ղեկավարի հետ միասին քաղաքացիներին ծանոթացրել է վարձակալման ծառայության հետ։ Այս պահին այսքանը, կհանդիպենք ժամը 3-ին։